Մինչ 2001 թվականը կցանկանայի մենք փոքր էքսկուրս կատարենք մինչ դեպի մի քիչ ավելի վաղ 80-ական թվականները, երբ որ Հայաստանում արձանագրում էր բավականին մեծ ծննդաբերություն։ Նշեմ, որ պիկը եղել 1986 թվականին, որ Հայաստանում ծնվել է մոտավորապես 81200 երեխա։ Այն հետո այդ պիկից հետո որոշակի առումով ծննդաբերությունը սկսեց նվազել, սակայն այն գործընթացները, որ սկսեցին անկախությունից հետո, դա իսկապես ազդեցություն թողեց ինչպես ծնելիության, մահության, այնպես է բնական աճի վրա։ Նշեմ, որ 92-ից 2001 թվականներին այդ ժողովրդագրական կորը, այդ ծնելիության կորը ընկնում էր։ Եթե 1992 թվականին մենք ունենք մոտավորապես 75000 ծննդաբերություն, ապա 2001 թվականի ցուցանիշը իջել էր մինչև 32000-ի։ Աճել էր այդ ժամանակահատվածում մահացությունը։ 2001 թվականին Հայաստանում գրանցվեց դեռևս մեր այս 25 տարվա անկախ պահպանության ընթացքում ամենափոքր բնական աճ, մոտավորապես 8000 բնական աճ ենք ունեցել, դա ամենափոքր ցուցանիշն է եղել։ 2001 թվականից սկսած Հայաստանում սկսեց ծնելիությունը բարձրանալ։ Դա բնական երևույթ էր, քանի որ ամուսնական տարիք էին մուտք գործում 80-ական թվականների ծնված սերունդը, որոնք ավելի շատ են, քան 60-70-ական ծնվածներինը, սակայն ցավոք սրտի մենք չունեցանք ծնելիությունների այն քանակը, որ հետագայում կապավեր ավելի բավական լավ աճ։ Եթե 2002 թվականին մենք ունենք 32000 ծնունդ, ապա 2011 թվականին ցուցանիշը հաշավ մոտավորապես 44300-ի։ Այդ 10 տարվա կտրվածքով այդքան աճ ունեցանք, սակայն ցավոք սրտի 2011 թվականից մենք կրկին ունենք հետընթաց։ 2016 թվական, 2012 թվականի նկատմամբ ծնունդները Հայաստանում նվազել են 4.6%-ով, մահերն աճել են 2%-ով, իսկ բնական աճը նվազել է 6%-ով։ 2017 թվականի այս առաջի երամսյակյան տվյալները ցույց են տալիս, որ ցավոք սրտի մեր մոտ բնական աճի ցուցանիշը ավելի շուտ կդառնա բացասական, քան կանխատեսումներ։ Ըստ փորձագիտական կանխատեսումների 2025 թվականներին Հայաստանում մայրը պետք է գերազանցեին ծնունդներին եւ մենք պետք է ունենք բացասական բնական աճ։ Բայց նայելով այս տվյալները, պետք է նշեմ, որ դա կարող է ավելի շուտ տեղ ունենալ, քանի որ այս 2017 թվականի առաջի երամսյակի տվյալներով մեզ մոտ բնական աճը եղել է ընդամենը 497 երեխա մարդ է եղել, որը վերջի 25 տարվա կտրվածքով ամենափոքր ցուցանիշն է բնական աճի։ Ավելացել է մայրի թիվը։ Մայրի թիվը, եթե մենք 90-ական թվականի սկզբին Հայաստանում միջինը մահանում էր 24000 մարդ, 21-րդ դարի առաջին տասնամյակում այդ թիվը մոտավորապես 26600 էր, ապա այս 2012-17 թվականի ցուցանիշները տեսնելով արձանագրում ենք, որ այդ թիվը միջինում հասել է 27700-ի եւ այդ միտումը բարձրանալու է։ Եթե 1989 թվականին 60 եւ ավելի տարեկան մարդկանց թիվը կազմում էր մոտավորապես 9.2%, ապա այսօր այդ թիվը դարձել է 15% եւ գնալով այդ ցուցանիշը կրկին մեծանալու է։ Մենք այսօր մուտք ենք գործում իսկապես նոր ժողովրդական իրավիճակ։ Ինչպես նշեցի, ամուսնական տարիք են մուտք գործում 90-ական թվականների ծնվածները, որոնց թիվը 40%-ով ավելի քիչ է, քան 80-ական թվականներին։ Եվ այդ առումով մեզ մոտ գրանցվելու է ծնունդների անկում։ Ինչպես չնցի, արդեն անկումը գրանցվում է եւ այդ միտումը կարծում եմ դեռևս կպահպանվի։ Եթե չձեռնարկվեն իսկապես լուրջ միջոցներ, ժողովրդագրական քաղաքականություն լուրջ չմշակվի, ապա այդ անկումը չի դադարի։ Պարզապես ուզում եմ այստեղ մի քանի օրինակներ բերեի, օրինակ Բելարուսիայի օրինակն եմ ուզում բերել ժողովրդական ազգային քաղաքականության։ Իրենք բավականին մեծ խնդիրներ ունեն կապված ծնելիության հետ։ 91 թվականից հետո իրենց մոտ դեպոպուլյացիա էր, այսինքն ծնունդները ավելի քիչ են, քան մահերը եւ բնական աճը բնական բացասական ցուցանիշներ ուներ։ 2006 թվականին Բելարուսիայում մշակվեց շատ հստակ ժողովրդական քաղաքականություն, որի հիմնական նպատակն է ծնելիության բարձրացումը։ Ինչ խնդիրներ այնտեղ դրվեցին։ Առաջին հերթին դա եւ դրամական խրախուսումներ նորաստեղծ ընտանիքներին, ինչպես նաեւ բնականով ապահովումը։ Նշեմ մի այսպիսի փաստ. Բելարուսիայում այսօր ընտանիքներին, որոնք ունեն
երկու երեխա եւ ունեն բնականի խնդիր, հիպոթեկը տրամադրվում է 40 տարի ժամկետով, 5% կանխավճարով եւ 1% տարեկան տոկոսադրույքով, 40 տարի, սակայն դա մի կողմից, եթե ընտանիքը ձեռք է բերում բնակարան եւ երրորդ երեխան է ծնվում, ապա իր հիպոթեկային մայր գումարը զեղչում է միանգամից 30%-ով, 4-րդի պարագայում զեղչում է 50%-ով, 5-րդի պարագայում ընտանիքը ամբողջությամբ ազատում է հիպոթեկային վարկի մարման պարտականությունից։ Դա մեկ։ Մինչև 2 տարեկան դառնալը Բելարուսյան պետությունը, եթե սպառողական զամբյուղին չի ձգում ընտանիքը, այսինքն իրենց դրամական միջոցները, ապա մինչև 2 տարեկան դառնալը երեխաներին ապահովում է սնունդով։ Եվ այնտեղ տարեկան մոտավորապես մինչև 3 տարեկան երեխաների պահելու գումարը մոտավորապես $170 է կազմում։ Այդպիսի քաղաքականություն ունեցավ նաև Ռուսաստանը։ Ռուսաստանը մինչև 2001 թվականը այնտեղ բնական աճը պարզապես սարսափել էր, մինչև 1 միլիոն բացասական աճ ունեին։ 2004 թվականին ընդունվեց այդ իրենց ազգային ժողովրդական քաղաքականությունը, մոտավորապես 600,000 էր բացասական աճը, սակայն 2016 թվականին պետք է արձանագրել, որ այնտեղ արդեն բնական աճը շատ քիչ, բայց դրական միտումներ է ցուցաբերում, մոտավորապես 10,000 է դարձել։ Այսինքն իրենք կարողացել են 12 տարվա կտրվածքով այդ քաղաքականության հետևանքով, դրամական խրախուսման հետևանքով կանգնեցնել մայրի թիվը պակասել է, ծնունդները ավելացել են եւ Ռուսաստանում գիտեք, որ երկրորդ երեխայի ծնելու պարագայում մինչև 400,000 ռուբլի մայրական կապիտալ է տրամադրվում, որը կարող են տրամադրել կամ հիպոթեկային վարկի մարման կամ երեխաների ուսման վարձը մարելու համար։ Հայաստանում ցավոք սրտի ժողովրդական քաղաքականությունը կա ժողովրդական քաղաքականություն, կա մշակված ծրագիր 2016-18 թվականի միջնաժամկետ ծրագիրը մշակված եւ այնտեղ կա եւս այնպիսի դրույթ, որով այն ընտանիքներին, որոնք բնականի խնդիր ունեն եւ երեխա ունեն, պետք է տրամադրվեն հիպոթեկային լավ պայմաններ բնական ձեռք բերելու համար, սակայն մինչև օրս հստակեցված չեն ոչ այդ տրամադրման պայմանները, քանի տարով, ինչ տոկոսադրույքով, ինչ պայմաններով եւ դա մի քիչ ինչ առումով չի նպաստում ընդհանրապես ինչ-որ քաղաքականության մասին խոսելուց։ Եթե խոսենք Հայաստանում ինչ են տալիս երեխային 18,000 դրամ այդ վճարը երեխայի պահելու համար, մի քիչ կարծիքով այնքան էլ լուրջ չի արդեն այ մանավանդ այսօր։ Երրորդ երեխայի պարագայում 1 միլիոն դրամ այո, որոշակի իմաստով ինքը կարող է դրական գործընթացներ առաջացնել, սակայն պետք է նշեմ, որ 2016 թվականին Հայաստանում ընդհանուր ծնունդների մեջ ընդամենը 19%-ն է, որ երրորդ երեխան է ծնվում։ 97 թվականին դա ցուցանիշը 25% էր, այսինքն մեզ մոտ խնդիր կա այսօր, որ պետք է ավելանան երրորդ, չորրորդ ծնվող երեխաները, քանի որ սկսվել են նաև ամուսնությունների, ինչպես նշեցի, սկսել են պակասել նաև ամուսնությունները։ Վերջի տարիներին ամուսնությունները մոտավորապես 2000-ով պակասել են, եթե նայենք 2012-16 թվականին, եւ այդ միտումը պահպանվել է, եւ քանի որ ծնունդների ընդհանուր թվականում առաջնեկները հիմնական թիվն են կազմում, ապա պետք է այստեղ խոսքը գնա, որպեսզի ավելանեն երրորդ, չորրորդ ծնվող երեխաները։ 2000, եթե դիտարկենք 2000-ական թվական, ինչպես նշեցի, 2001 թվականից այո Հայաստանում դիտարկվեց ծնելիության աճ։ 2011 թվականին այդ ցուցանիշը հասավ 44,300 երեխայի, սակայն եթե մենք ասենք արտագաղ չլիներ եւ 80-ական թվականների ծնված սերունդը լիներ Հայաստանում, ապա միանշանակ Հայաստանում այդ տարիներին պետք է ծնվեր առնվազն 60-ից 70,000 երեխա, որտեղ 80-ական թվականների ծնունդը եւ 90-ական թվականների սկզբի իրենք միջինը 75,000 երեխա էր ծնվել եւ այդ սերունդը պետք է բնականաբար ապահովել ավելի մեծ բնական աճ, մենք ավելի ցածր ծնելիություն ունենք։ Խնդիրը նաև այն, որ Հայաստանում խզվել է երեխա ունենալու հաջորդականությունը։ Եթե առաջ դա մոտավորապես 2-3 տարի էր կազմում, ապա վերջի հետազոտությունը դա դարձել է 4-ից 7 տարի։ Վերջի տվյալներով 4-ից 7 տարի է դարձել առաջի երկրորդ երեխայի ունենալու հաջորդականությունը։ Դա կարծում եմ իր պատճառներն ունի, ծնողները մանավանդ մայրերի աշխատելու պարագայում այսօր դժվար է, այսինքն երեխային երկար ժամանակով պահել,
այսօր մայրերը ընդամենը 1 տարուց 1 տարուն երեխայությունից հետո բնականաբար ցկտում են գնալ աշխատանքի։ Իսկ պետք է այստեղ նաև լուծել այդ խնդիրը։ Պետք է պաշտպան մայրերի աշխատանքային պաշտպանության հարցը բարձրացնել, որովհետև մարդիկ վախենում են երեխա ունենալ, երկար ժամանակ մնալ տանը, կորցնել աշխատանքը եւ հետո խնդիրներ ունենալ աշխատանքի նոր աշխատանք փնտրելու տեսանկյունից։ Եվ վիճակը ավելի վատ է, եթե դիտարկում ենք մարզերը, ապա նշեմ, որ ծնելիության վիճակը ավելի վատ է մարզերում։ 2017 թվականի առաջին եռամսյակի տվյալներով Լոռու, Տավուշի, Շիրակի մարզերում մենք ունեցել ենք բնակության բացասական աճ։ Այսինքն ծնունդները, մահերը գերազանցել են ծնունդներին։ Սյունիքում, Տավուշում, այսինքն սահմանամերձ, մասնավորապես սահմանամերձ շրջաններում այդ իրավիճակը ավելի վատ է։ Երևանում պարզը ունենք մենք բնական աճի ցուցանիշ, որոշակի իմաստով, սակայն Երևանն ունի իր առանձնահատկությունը, խնդիրն է, որ Երևանը դարձել այսօր քաղաք-պետություն, քաղաք-պետության կարգավիճակում է հայտնվել, քանի որ այն երիտասարդները, որոնք գալիս են մարզերից, այլևս չեն ցանկանում հետ վերադառնալ, մարզերում ապրող երիտասարդները, որոնք ցանկություն չունել մեկնելու այլ երկրներ, ձգտում են բնակություն հաստատել Երևանում։ Այսինքն այդ параգրաֆում այո այստեղ ծնունդները որոշակի իմաստով կան, աճը կա, բայց մարզերում այդ խնդիրը գնալով արդեն քիչ ավելի բացական երանգներ է ստանում։ Այսինքն եթե դիտարկենք ժողովրդագրական վիճակը եւ միգրացիան, ապա միգրացիան կարող ասել, որ անմիջական ազդեցություն է թողում ծնելիության վրա։ Կարող եմ ասել, եթե 2000-2001 թվականին, որ գրանցվեց ծնելիության կտրուկ ամենաքիչ թվականակը, մոտապես 32,000 ծնունդ 2001 թվականին, մոտապես անգամ 2002 թվականներին, 2000-2001 թվականին Հայաստանում գրանցվել էր արտագաղթի բավական մեծ ցուցանիշ, մոտապես 120,000 մարդ այդ երկու տարում եկել էր Հայաստանը։ Եթե դիտարկում ենք վերջի տարին, ապա 2011 թվականից սկսած արտագաղթի տեմպերը մեր մոտ ավելացել են։ Եվ այս կուտակված 4-5 տարվա այդ արտագաղթի ցուցանիշները միանգամից իրենց ազդեցություն են թողում նաև ծնելիության վրա, որովհետև հիմնականում Հայաստանից արտագաղթում են վերարտադրողական տարիքի մարդիկ։ Մեզ մոտ մեծանում է ծերերի թվականակը, պակասում է երիտասարդների թվականակը։ Մի թիվ կարող եմ ասել 2011 թվականի մարտահամարի տվյալներով ի տարբերություն 1989 թվականի տվյալների 0-4 տարեկան երեխաների խմբում երեխաների թիվը մոտ 80%-ով պակաս է եղել, այսինքն շատ խորը անկում է եղել ծնելիության համար, դա շատ խորը անկում է եղել։ 5-ից 9 տարեկանների ցուցանիշը այդ տարեկան խմբում 89 թվականի հետ համեմատած մոտավորապես 85% է կազմել երեխաների թվականիկի պակասումը։ Եվ եթե նայում ենք 2011 թվականների ցուցանիշները եւ նաեւ միգրացիայի ցուցանիշները, դու ինչու է միգրացիան այսօր նաեւ մարդիկ ձգտում են դուրս գնալ, նշեմ, որ 25-ից 40 տարեկանների այդ տարեկան խմբում մենք ունենք մոտավորապես 2001 թվականի համեմատ 170,000 հավելյալ մարդ։